կվորի։ Ակցիան մշակութային է կրում, որը հիշատակում է 5-րդ տարելիցը, նոյեմբերի 9-ի ուշ գիշերվա եւ 10-ի առավոտվա, որը 5-րդ տարին լրանալուց պետք է ինչ-որ բաներ տեղի ունենար, վերակնքում եւ այլն, բայց սա մենք դիտարկում ենք որպես նախկին բոլոր այդ շնորհակալությունը, որը ասվել էր արցախցիների կողմից ռուսական զորքերի գալով պատերազմից հետո, եւ արդյունքը եղավ Արցախի ամբողջական հայաթափումն ու Ադրբեջանի նվիրաբերումը, ինչպես Կարսի պայմանագրով Հայաստանի մյուս տարածքները տրվեցին։ Եւ դրա համար հիմա մեր ակցիան նվիրված է շնորհակալություն Ռուսաստանին հենց այդ խորագրով։ Նոյեմբերի 9-ը ինքը մենակ կոնկրետ նոյեմբերի 9-ը չի, ինքը օտարների բաժանումը, կոնկրետ ռուս-թուրքական բաժանումը մեր երկրի ճակատագրի, մեր որոշելիքը, այսինքն մենք չենք ընդունում օտարների որոշումը։ Սրա մասին է խոսքը, սրա մենտալիտետի, մշակութային գործոնը, որը ուղերձ է հենց առաջինը քաղաքական գործիչներին, որ օտարների կնքած պայմանագրերով եւ որոշումներով չի որոշվում մեր երկրի ճակատագիրը։ Դա մեր որոշելիքն է, իրանցը չի։ Սա խորհրդանշում է հենց դա։